Բարի օր, Ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը Ադրբեջանն ընդդեմ Հայաստանի դատական գործով Հայաստանի անունից արդարադատության միջազգային դատարանը ներկայացրել Հայաստանի նախնական առարկությունները Ադրբեջանի կողմից ներկայացված ամբողջական հայցադիմումի վերաբերյալ։ Հայկական կողմը փաստարկված կերպով հիմնավորել է Ադրբեջանի հայցադիմումում ներկայացված պահանջների մեծամասնության վերաբերյալ դատարանի իրավազորության բացակայությունը, դրանց անընդունելի լինելու հանգամանքը, նշում է Կիրակոսյանը։ Միջազգային իրավական հարցերով ներկայացուցչի փոխանցումը դատարանը կասեցրել է գործի քննությունը մինչև Հայաստանի կողմից ներկայացված նախնական առարկությունների վերաբերյալ որոշման կայացումը։ 44-օրյա պատերազմից հետո նախ Հայաստանը, ապա Ադրբեջանը դիմել են արդարադատության միջազգային քրեական դատարան ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին միջազգային կոնվենցիայի կիրառման շրջանակներում։ Ադրբեջանի Միլի Մեջլիսի խոսնակ Սահիբա Գաֆարովան բողոքի նամակ է հղել Ռուսաստանի Պետդումայի նախագահ Վիչեսլավ Վոլոդինին, իր դժգոհությունը արտահայտելով Ռուսաստանի Խորհրդարանի Ստորին Պալատի տեղեկատվական քաղաքականության հանձնաժողովի փոխնախագահ Օլեգ Մատվեիչևի վերջին հայտարարությունների առթիվ։ Ռուսարմիինֆո գործակալությանը տված հարցազրույցում ռուսաստանցի պատգամավորը օրերս պնդել էր, թե Բաքուն և Անկարան փորձում են Հայաստանին սադրել կտրուկ գործողությունների և տապալել 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության կատարումը։ Մատվեիչևի վերջին հայտարարությունները Ադրբեջանում լուրջ մտահոգություն են առաջացրել, հատկապես հաշվի առնելով Ռուսաստանի և Ադրբեջանի, նաև երկու երկրների խորհրդարանների միջև հարաբերությունների դինամիկ զարգացումը, ինչպես նաև հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման ուղղված Ռուսաստանի միջնորդական ջանքերը, նշել է Գաֆարովան։ Ադրբեջանն արդեն ավելի քան 4 ամիս է փակել է Արցախը Հայաստանին կապող Լաչինի միջանցքը։ Արցախը շրջափակման մեջ է, ապրում է առաջին անհրաժեշտության մթերքների սղության պայմաններում։ Արցախից չեն կարողանում վերադառնալ նաև այնտեղ հյուր գնացածները և հակառակը Արցախից Հայաստան հյուր եկածները ևս չեն կարողանում տուն հասնել։ Մի քանի օրվա ճամփորդությունը ձգվում է արդեն 4 ամիս լուրջ խնդիրներ հարուցելով։ Այս տունը Մարտակերտի Վերին Հորաթաղ գյուղում է։ Տանն այժմ ապրում են ոչ թե տերերը, այլ անցյալ տարվա դեկտեմբերի 11-ին Արցախ հարսանիքի եկած և այդպես էլ հետ կոտայքի մարշ վերադարձած Նարինե Իսրայելյանն ու իր ընտանիքը։ Արցախում ազատ տուն նրանց համար վերջին 4.5 ամիսներին գտնվել է, որովհետև այս տան տերերն էլ շրջափակման պատճառով մնացել են Հայաստանում։ Հարսանիքներ 12-ին արդեն հրաժեշտվեցին ու հասանք ճանապարհի կես հատվածը, տեսնենք մեքենաների շարասյունը կանգնած ու իմացանք, որ Ադրբեջանը փակել է Արցախի միակ կյանքի ճանապարհը։ Հիմա այնպես ստացվեց, որ այս տունը ազատ էր, խնդրեցինք, որ մնանք մի քանի օր, մի քանի օրը դարավ մի քանի ամիս։ Այսօր 134-րդ օրն է, որ մենք այստեղ ենք։ Նարինեն այժմ Վերին Հորաթաղում ապրում է երկու որդիների ու սկեսուրի հետ, ամուսնու հայրն ու ամուսինը զինծառայողներ են։ Այս ընտանիքի տեղափոխությունների պատմությունը սկսվել է 2020-ի պատերազմից, որի ընթացքում հեռացել են Քարվաջարից, այնտեղ թողնելով երկու տուն, մշակվող այգի ու կնոջ ձևակերպմամբ իրենց ողջ կյանքը։ Նորմալ բոլորս աշխատում էինք, արարում էինք։ Ճիշտ է, որ ասեմ, քարվաճարն ենց զարգացած էր, չէ, բայց յուրաքանչյուր երիտասարդ ընտանիք փորձում էր իր ներդրումը ունենալ ծաղկեցնելու համար քարվաճարը ու ստացվում էր բավականին արդեն։ Պատրաստվում էինք սեփական տուն կառուցելու, ունեինք շատ մեծ հողամաս, պտղատու, ծառեր, այգի։ Տանեցիներ զբաղվում էին նաև հողագործությամբ։ Քարվաճառից հետո նոր կյանք են փորձել սկսել Հրազդանում, բնակարան են վարձել, տեղափոխել, այն ամենը, ինչ հասցրել էին իրենց հետ բերել Քարվաճառից։ Հայաստանում գնել են կահույք, այլ անհրաժեշտ իրեր։ Երեխաներից Սերգեյը սկսել է դպրոց գնալ, Տիգրանը մանկապարտեզ, Նարինեն աշխատանք է գտել։ Երեխաներ շատ մեծ ստրես տարան ի դեպ Քարվաճառից հեռանալուց հետո։ Նույնը Հրազդանից, որ հիմա վերադարձել ենք այստեղ, էլի չեն հարմարվում։ Արդեն այնտեղ դպրոց, մանկապարտեզ, բարի խմբակ են գնում, բոլորը ունեն իրենց զբաղվածության չափաբաժինը, արդեն ենտեղ հարմարված, ենտեղի կյանքին, բարեկամություն, հարազատություն մեծ մասը ենտեղ։ Դեկտեմբերին Արցախ են եկել հարսանիքի հագուկապով։ Մի որոշ ժամանակ ամեն օր մտածել են, թե ճանապարհն այսօր վաղը կբացվի, այդպես էլ սակայն չի բացվել, ստիպված երեխաներին դպրոց են ուղարկել։ Գնում են կոստյումով, դասերանցիներն ասում են, հես դուք ամեն օր կոստյում եք հագնում, ասում են ոչինչ, մի նեղվեք,
Հակոս դու կենցաղային անհրաժեշտ իրեր հիմա Արցախում գտնելը շատ բարդ է։ Խանութներում մթերքից բացի գրեթե ոչինչ չկա։ Մի անհրաժեշտ իր գտնելու գնելու համար պետք է Ստեփանակերտ հասնել։ Բենզինի պակասի պատճառով, սակայն տրանսպորտը նորմալ չի աշխատում։ Սեփական մեքենայով էլ շուրջ 50 կիլոմետր անցնելը ֆանտաստիկայի ժանրից է։ Բավարարվում են գյուղի խանութներով։ Հիմա բավականին այն սկզբնականի համար խանութներում կա, բայց բանջարեղեն, մրգեղեն բացարձակ չկա, կարաքը 1000-ից 1, ձեթը էլի տալոնով է լինում, շաքարավազ, հիմնական կրուպեղեն տալոնի ապրանքներն է, որ լինում է հաճախակի կրուպեղենը։ Շրջափակումից հետո Արցախում բարդ է բոլորի կյանքը, կարծում են Արինեն, սակայն Արցախում մարդկանց մեծ մասն իրենց կյանքն ունեն, աշխատանքը, տնտեսությունը, ապրելու հարմարությունները, ընկերներ, հարազատներ, իր ընտանիքը, սակայն Մարտակերտի այս գյուղում կարծես հյուր լինի, միայն թե հետադարձի տոմսեր չկան ու չկան։ Ոնց որ մեզ դիպլոմաբար պահեն ասել, պիտի ապրես, էլի կապրեի, ոչ մեկից ոչ լավն եմ, ոչ էլ ինչ-որ բան։ Բայց եթե պայման ունենայի, եթե այնտեղ 4 պատուս լիներ, ես չմտածեի, որտեղ պիտի այդ վշերը տեղափոխվի։ Ամեն օր ես երազ եմ տեսնում, որ Հրազդանն եմ, որ ծնողներիս մոտ եմ։ Մետ արդեն իմ համար երազանք ուտեղ։ Հայաստան գնալու այլ ընտրանքային ճանապարհի մասին մինչև դրա փակվելը տեղյակ էին, սակայն ապահով չէր այդ ճանապարհով մանկահասակ երեխաների հետ անցնելը։ Հրազդանում այս 4.5 ամիսների ընթացքում ստիպված վճարում են դատարկ տան վարձը, քանի որ այդ տանն են մնացել իրենց իրերը։ Քարվաճարում ունեցածը կորցնելուց հետո կառավարությունից ստացել էին նոր բնակարան գնելու սերտիֆիկատ, որի ժամկետը շուտով կլրանա, բայց վախենում են այդպես էլ չհասցնեն Հրազդանում տուն գտնել ու գնել։ Դիմել են Արմիր Խաչին, սակայն իրենց տեղափոխելու հերթն այդպես էլ չի հասնում, մնում է միայն սպասեն, թե որքան հայտնի չէ։ Առողջապահության նախարարությունը ցանկանում է ներդնել ապահովագրության համակարգ, նպատակն է աստիճանաբար մինչև 2027 թվականը հասնել նրան, որ գրեթե բոլորը առողջապահական ապահովագրություն ունենան։ Դեռ հստակ չէ, թե որքան պետք է վճարեն քաղաքացիները այդ փաթեթների համար, բայց հնչում է տարեկան մոտ 200,000 դրամ թիվը։ Հայտնի չէ, թե ինչ ծառայություններ են մտնելու և որոնք են դուրս մնալու ապահովագրությունից։ Հարցը դեռ քննարկվում է, բայց այս համակարգի ներդրման հետ կապված կան լուրջ խնդիրներ, որոնց լուծումները ոլորտի մասնագետները պետության առաջարկած նախագծում դեռ չեն տեսնում։ Առողջապահության նախարարությունն արդեն պետական մյուս մարմիններին է ուղարկել առողջության համապարփակ ապահովագրության մասին օրենքի նախագիծը։ Պաշտոնական կարծիքներից հետո նախագիծը հանրային քննարկման կդրվի։ Ըստ ծրագրի, մյուս տարվանից ապահովագրական համակարգին կմիանան սոցիալական հատուկ խմբերը՝ 2025-ին պետական աշխատողները, 2026-ին մասնավոր հատվածի բոլոր աշխատողները, իսկ արդեն 2027-ին ապահովագրության փաթեթ պետք է ունենա բնակչության 95%-ը։ Առողջապահության նախարարի խորհրդական նախարարության փորձագետ Սամվել Խարազյանն ասաց, կգործի երկու փաթեթ՝ նվազագույն ու հիմնական։ Հիմնական ծառայությունների փաթեթում ոնակ հիվանդանոցային բժշկությունը, նույն սրտի վիրահատությունները, օնկոլոգիան, դեղորայքի փաթեթը, այսինքն են բոլոր ծառայությունները, որոնք անհրաժեշտ են հիմնական կարիքները բավարարելու համար, նաև կանխարգելիչ հետազոտությունները, ախտորոշիչ ծառայությունները։ Իսկ նվազագույն ծառայությունների փաթեթում ընդգրկված է ծառայություն, որը անհրաժեշտ է վարակիչ օրինակ հիվանդությունների մասով, տուբերկուլյոզ, ինֆեկցիոն ծառայություններ, նույն ծննդոգնությունը, պոլիկլինիկական որոշ ծառայություններ։ Առայժմ խիստ նախնական են հաշվարկները, որ յուրաքանչյուր աշխատող քաղաքացի առողջապահական փաթեթ ունենալու համար տարեկան 150-ից 200,000 դրամ կվճարի, այսինքն ամսական առավելագույնը մոտ 17,000 դրամ։ Նախատեսվում է, որ միջին աշխատավարձից ցածր վարձատրվող քաղաքացիների գումարի մի մասը պետությունը կվճարի, քաղցկեղ ունեցող մարդկանց քիմիոթերապիայի համար էլ 1.6 միլիոն դրամ կհատկացվի։ Ըստ Խարազյանի, կրկին խիստ նախնական հաշվարկներով գուցե կարողանան նաև քաղցկեղի բուժման փաթեթն ընդլայնել։ Նվազագույն փաթեթում ներառված չեն լինի բոլոր այն ծառայությունները, որոնք այս պահին էլ անվճարեն։ Նախարարության փորձագետն ասաց, այդ փաթեթը կսահմանափակվի։ Երբ որ ասում ենք, որ առողջության առաջնային պահպանումը անվճար է բոլորի համար, անսահմանափակ, բայց միևնույն ժամանակ առողջության առաջնային պահպանմանը վճարում ենք ընդհանրապես միջինում 7-8,000 դրամ մի մարդու հաշվով, բայց ծառայությունների գները բավականին բարձր են, այս դեպքում բժիշկների աշխատավարձն էլ 200-300,000 դրամ է, բնականաբար այս դեպքում այդ բոլորին ամեն ինչ սկզբունքի այդքան էլ ճիշտ չի աշխատում, դրա համար
Մենք պետք է նաև որոշակի ձևով այդ պարտավորությունների կշիռը ճիշտ կազմենք։ Պետական ապահովագրական փաթեթից դուրս կմնան օրինակ պլաստիկ վիրահատությունները, վերականգնողական որոշ բուժումներ եւ այլն։ Դրանցից օգտվելու համար քաղաքացին կարող է դիմել մասնավոր ապահովագրողներին։ Նախորդ շաբաթվանից հասարակական կազմակերպությունների ու ոլորտի ներկայացուցիչների հետ հանդիպումներ սկսած նախարարության ներկայացուցիչներին բժիշկ կուրուցքաբան Վահե Տերմինասյանը կրկին իր առաջարկներն է ներկայացրել։ Ազատության հետ ծրույցում ասաց, պատրաստ է աջակցել, որ 30 տարի ձգձգվող այս համակարգն ի վերջո կայանա, բայց գլխավոր խնդիրների լուծումներն ասաց դեռ չի տեսնում։ Որևէ չափորոշիչ, օրինակի համար X կամ Y վիրահատությունը ինչ է արժենալու, որովհետև երբ քննարկում ենք, ասում ենք, եթե այսօրվա պետ պատվերի գներն են լինելու, ապա դրանք լավը չեն, դրանք չեն համապատասխանում իրականությանը եւ պահանջներին, պատկան մարմինները ասում են, չէ, դա չի լինելու։ Ասում ես լինելու այն շուկայական գները, որոնք կան վճարովի ծառայությունների մոտ, ասում են, չէ, էդ էլ չի լինելու։ Տերմինացիան օրինակ է բերում, եթե եվրոպական չափորոշիչներով հիվանդին ցուցված է վիրահատություն, մյուս երկրի չափորոշիչներով ոչ, բժիշկը չի կողմնորոշվելու, վիրահատել թե ոչ, հետևաբար պետք է ունենալ մեկ հստակ չափորոշիչ ցանկացած խնդրի դեպքում։ Թեև նախարարությունից խոստանում են, որ դրանք կլինեն, այդուհանդերձ դեռ չկան։ Ըստ չափորոշչի էլ հաշվարկվելու են ծախսերը, ասաց Տերմինասյանը։ Բժիշկը հույս ունի, որ պետական ապահովագրական գործակալությունն այսօր գործող մասնավորների սխեման չի կրկնի, հիվանդին չի ուղղորդի կոնկրետ կլինիկա, թեև զրուցակցից խոսքով գրեթե նույնն է վիճակը պետպատվերով հատկացվող գումարների դեպքում։ Ես աշխատում եմ ևս մեկ այլ կենտրոնում, որի հետ պետությունը ունի պայմանագիր, նույն օրոցքային հիվանդությունների պահով, որտեղ որ մենք կատարել ենք մարտ ամսին վերջած, այսինքն հատկացված գումարը արդեն ամբողջությամբ կատարել ենք, ու ես հիմա չեմ կարողանում հիվանդներին վիրահատեմ, որովհետև գումար համապատասխան չի հատկացվում պետ պատվերի շրջանակներում։ Ապահովագրության ներդրումից հետո այսպիսի դեպքերը չպետք է կրկնվեն, ասում է բժիշկ Տերմինասյանը։ Նախարարության փորձագետ Սամվել Խարազյանն էլ բացատրում է, պացիենտը հիվանդանոց ընտրելու հնարավորություն կունենա միայն նախարարության առաջարկած ցանկից։ Նախարարությունը կհայտարարի իր պայմանները, հիվանդանոցներն ու անգամ դեղատները կներկայացնեն հայտ, համապատասխանելու դեպքում միայն կկարողանան սպասարկել ապահովագրություն ունեցող մարդուն, ընդգծեց նախարարության փորձագետը։ Սա այս նույն օրերին ընթացող քննարկումներին մասնակցող հասարակական կազմակերպության ներկայացուցիչներն են քննադատում, շեշտում են, ապահովագրության համար վճարող քաղաքացին ինքը պետք է հիվանդանոց, բժիշկ ու դեղատուն ընտրելու իրավունք ունենա, պետությունն էլ փոխհատուցի իր մասը։ Գերմանիայի իշխանությունները որոշել են երկրի տարածքում աշխատող ռուսաստանցի դիվանագետների զանգվածային արտաքսում իրականացնել։ Այս մասին 10 գործակալությանը հաղորդել են Ռուսաստանի արտգործնախարարությունից, պնդելով, որ պաշտոնական Բեռլինը նախապես խոստացել էր մեծ աղմուկ չբարձրացնել այդ արթիվ։ Հետագայում, սակայն, գերմանական կողմը խախտել է տրված խոստումը դիվանագետների արտաքսման մասին, տեղեկացնելով այն լրատվամիջոցներին, որոնք պարբերաբար օգտագործվում են տեղեկատվության վերահսկելի արտահոսքերի համար։ Ռուսական գործակալությանը փոխանցել արտգործնախարարության աղբյուրը։ Ռուսաստանի դիվանագիտական գերատեսչությունից նաև հաղորդել են, որ Մոսկվան Բեռլինի այս քայլին հայելային պատասխան կտա, ինչպես նաև զգալիորեն կկրճատի Ռուսաստանի տարածքում հավատարմագրված գերմանացի դիվանագետների առավելագույն թիվը։ Վրաստանի պետանվտանգության ծառայության հակաահաբեկչական կենտրոնը այսօր հաղորդել է երկրի տարածքում իսլամական պետություն խմբավորման զինյալներից մեկի ձերբակալման մասին։ Գերատեսչության պնդմամբ ձերբակալվածը վրաստանի քաղաքացի է, ով 2013 թվականին մեկնել էր Սիրիա և միացել իսլամական պետություն խմբավորմանը։ Մեղավոր ճանաչվելու դեպքում վրաստանի քաղաքացին կարող է դատապարտվել 10-ից 17 տարվա ազատազրկման։ Մեկ շաբաթ շարունակված մարտերից հետո Սուդանում հրադադար հաստատելու հերթական թվով 3-րդ փորձն է ձեռնարկվել։ Այս անգամ Սուդանի կառավարական բանակը եւ արագարձակման ուժերը պայմանավորվել են 3-օրյա հրադադար հաստատել, որը կհամընկնի Ռամադան սրբազան ամսի ավարտը նշանավորող տոնի հետ։ Հրադադարի հաստատման նախորդ երկու փորձերը ձախողվել էին։ Սուդանի առողջապահության նախարարության տվյալներով նախորդ շաբաթ բռնկված մարտերի հետևանքով առնվազն 600 մարդ է զոհվել։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար։ Նորություններին հետևեք ազատություն.am կայքում և սոցիալական ցանցերի մեր էջերում, իսկ լրատվական հաջորդ թողարկումը ժամը 18:00-ին է։